Բարև ձեզ, եթերում ներուժն է եւ իմ այսօրվա զրուցակիցը Սիրիայից Հայաստանում հաստատված մեր հայրենակիցն Էկմեկ ջանն է։ Բարև ձեզ, պարոն Էկմեկ ջան։ Բարև ձեզ։ Զրույցը սկսենք, հա, նրանից, երբ հաստատվեցիք հայրենիքում, կարծեմ Սիրիայի պատերազմը, հա, ձեզ բերեց հայրենիք։ Պատերազմը նոր էր սկսվել 2012 թվականի մայիս ամսին։ Եգանք էստեղ, 15 օրվա համար եգանք միայն, ինչը որ հանտարդվի, արդեն 13-րդ դարին ենք հիմա։ Մինչ այդ եղել էիք հայրենիքում։ Այո, 64 տվին, երբ 11 դարեկան էի, 83 տվին, մեմնալ 2007-ին, 2007-ից ես կոմ բավական ադեն անգամը գալիս է, բայց վերջնական 2012 տվին։ Դուք եղել եք Խորհրդային Հայաստանում, հետո արդեն նորանկախ հաղթանակած հայրենիքում։ Այսօր հայրենիքի համար դժվարին պայմաններում շարունակում եք ապրել Հայաստանում։ Ձեր զգացողությունները մինչ այսօր, հա, ինչպիսինն էին։ Ես ծնվելով Հալևում ապրել եմ հայկական մտնոլորտի մեջ։ Հայրենասիրական ոգին Հալիբի հայկական դպրոցներում շատ լավ են սնուցանում։ Այսինքն մենք հայրենասեր հայեր մեզ ասել ենք եւ Հալեբը գարելի է սեբել փոքրիկ Հայաստան։ Արվեստագետներ, բարի անսամբլե, տադերախումբեր, նոր երկեր, ինչ որ Հայաստանում նոր հորինում էին, արդեն շուտով Հալեբում էր ամեն ինչը։ Այդպես եւ մեր փոխադրվիլը մի քանի ժամվա որոշում էր։ Աջաբարանոք մեր ջամբրուկները հավաքեցինք եւ ոնց որ հայերենով ասում են, մազաբուրց փախանք Հալեբից եւ եկանք, հաստատվեցինք Երևանում, իբրև թե մի գար ժամանակով, մինչեւ որ հանտարդի պատերազմը, բայց այդպես էլ մինչեւ այս մոմենտին չի հանտարդված դագավին եւ շատ դժվար պայմաններ են ընդդեմ, շատ բան գործրեցինք, մեր կորձը, մեր կորձարանները, միան ես չէ, ամբողջ Հայությունը, արաբները նույնիսկ։ Երբ որ 2007 թվականին դուք առաջին անգամ, հա, արդեն եկաք հաղթանակած նորանկախ հայրենիք, հայրենիքում իրականությունը այլ էր։ Հաղթանակած հայրենիք էր, հայրենիքը բարգավաճման, հա, այդ փուլի մեջ էր։ Դուք ունեիք ձեր տեսլականը, որ եթե մի օր հաստատվեմ հայրենիքում, այդ ժամանակ բնականաբար իբրև զբոսաշրջիկ եկեք։ Ունեիք ձեր մտքում այդպիսի մի բան։ Անգլիա լալու համար ոչ, այդ ժամանակ փոխադրվելու նպատակ չունեի, բայց շատեր ինձ հորդորում էին, որ այստեղ մի դուն առնեմ, մի հողամաս առնեմ եւ այլն։ Հալեբում կորձ այնքան արմատները խորն էին, որ եւ մեծ էր, որ ինձ այդ կորձը ծրել եւ Հայաստան գալ համարյա երևակայությունից դուրս բաներ։ Բարիներու կորձ է, հասկանում եք ինչպես։ Եվ որ իմ բարեկամներս մեկը ասաց, որ հիմա շատ հարմար է այլևս պատերազմից հետո կաս, որտեւ այդ կորս պատերազմը մի ռոբեում ծրեց, վերջացրեց։ Մի ամբողջ կյանք դնել մի ճամպրուկի մեջ, տեղափոխվել հայրենիք։ Անշուշտ էստեղ օտարություն չկա, հայրենիք է, քոնն է, բայց փոխվում է կենսաձևը։ Սկիզբի առաջին տարին ընդհանրապես բոլոր Սիրիա հայերը ցևոմը ուրախ էին, որ հայրենիքի մեջ են։ Իսկապես լավ զգացում է, շատ լավ զգացում է։ Բայց միայն ժամանակ միշտ նդահոք էին, արդյոք Սիրիայում իրենց դուները, իրենց գործերը, ինչ եղան, ինչ կան տալանվեց եւ այլն, միշտ պասողական վիճակ էր։ Բայց արդեն մեկ տարի վերջ, երկու տարի վերջ սկսեցին համոզվել, որ սա այս խնդիրը երկար է, այլ ես պետք է հաստատվենք այստեղ։ Եվ մարդիկ սկսեցին փոքր-փոքր բիզնեսներով քիչ-քիչ ինտեգրվել Երևանյան կյանքին։ Իսկ արդեն այսօր 10-րդ դարին է, արդեն լի իրավ քաղաքացի ենք, նույնիսկ վարչապետ ընտրվելու իրավունք ունենք, սովորական է, այսինքն ամեն մարդ դեղ մկնած եւ վերջում պիտի հարմարվեր Երևանին։ Սիրիայում դուք մասնագիտացել էիք տեքստիլի արտադրության ոլորտում, ունեիք արդեն նշանավոր բրենդ Ժան Վարդանը, որի արտադրությունը հետագայում արդեն շարունակվեց հայրենիքում։ Անշուշտ սիրիական շուկան մեծ էր տեքստիլի սպառնարարումով, հայաստանյան շուկան ավելի փոքր է, բայց ինչ արեցիք, հա, ինչպես սկսեցիք այդ մեծ շուկային սովոր ընկերությունը, ինչպես սկսեցիք գործունեությունը ծավալել արդեն փոքր շուկայում։ Երբ որ սկսեցի, եւ նույնիսկ մինչեւ այսօր ես այն հերանգարով չսկսեցի, որ միևնույն տարողությամբ մեծ գործարան պիտի հիմնեմ շուտով եւ շուտով պիտի արդահանմանը սկսեմ, որտեղ այդ գործը 30-40 տարվա
աշխատանքի արդյունք է։ Պարզ է, որ երբ որ նոր միջավայրում ես, նույնիսկ դա քո հայրենիքն է, այդ բան չի փոխեր։ Նոր մտածելակերպ, նոր հաջախորդներ, նոր շուգաներ, հետո այդ անձնագազմը, որ 5-6 հայրոքի աշխատում էին, այդ մի օրվա մեջ չի կար։ Նույնիսկ ինչքան փող էլ ծախսես, միլիարդներ էլ տապես, այդ ժամանակի, ասեն ժամանակի ֆակտորը նույնչափ կարևոր է եւ ավելի, քան թե տրամակլուխը։ Եվ գիտե, որ այդպես դժվար պիտի լինի, սկսեցի շրջանները միշտ ասում էին, այստեղ ժամանակին, սովետի ժամանակ, տեքստայլի երգիր եղած է եւ այլն, այլն, բայց քորձով դեսա, որ փաստացի այդ փորձը չի գա։ Հացարցակավես, այսին կարելի չէ բախտադել Սուրյո հետ, մանավան Սուրյան այդ մարզի մեջ շատ հարաճացավ, այնքան հարաճացավ, որ նույնիսկ Թուրքիո հետ մրցակից էր, որը այսօր Թուրքիան տեքստիլի ամենամեծ կետրոնն է Եվրոպայի մեջ։ Հետևաբար գիտեի, որ համբերության գարիկը պետքա, պետք ունեմ, ինչ որ ես Հալևում մի շատ վարպետ տեխնոլոգ հերեցի էստեղ, այդ գանանց, որոնք սկսեցին աշխատել, մեկ-մեկ սովորացրեցին, մի խոսքով զրոյից սկսանք, և հիմա ավելի քիչ ավելի լավ թափով առաջ կերտանք, բայց անշուշտ այդ նույն դարողությամբ չէ գործը ավելի։ Առհասարակ Հայաստանը իբրև երկիր կարող է տեքստիլի արտադրության մեջ որևէ նորամուծություն ունենա եւ աշխարհի տեքստիլի քարտեզի վրա իր տեղ ունենա։ Այո, Հայաստանը ամենահարմար երկրներից մեկն է աշխարհում, որ տեքստիլի բիզնեսը երբ որ զարգանա, այդ շատ օգտակար է երկրի փարգավաճման։ Ինչու՞։ Նախ հայ ժողովուրդը ստեղծագործ ժողովուրդ է, ջաշակավոր ժողովուրդ է, մենք ունենք արվեստագետներ, նկարիչներ, ունենք Այվազովսկի, ունենք Սարյան, այսպիսի զավակներ ունեցող ազգը չի գրնար արվեստից հեռու լինել։ Տեքստիլը, հագուստի բիզնեսը շատ գաբունի արվեստի հետ, որտեղ միշտ նորություն, նորացեվություն, թե արհեստ, թե արվեստ միացուլված են, ասպես ես մեկ։ Երկրորդ, հայ ժողովուրդը աշխատող ուժը խելացի է։ Օրինակի համար ես, երբ որ սկսա գործի, սկսեցի հուսախապ եղա, որ այ մարդ, ես ճիշտ մարդիկ չեմ գտնում մեքենաներով աշխատող։ Կովս եկան գնայք, ընդհանրապես ես անեկդոտի ձևով ասում եմ, լվացքի մեքենան, գարի մեքենայի զանազան էլ չգիտեին։ Երկու ամիս չանցած արդեն հրաշալի, ինչ լավ են գրում, ինչ լավ կաղապարներ են տալիս, նույնիսկ այն տեխնոլոգը, որ բերեցի Հալևից, հիացած էր, ասաց, ես ասանք երկու ամսվա մեջ ոնց ես կանվան հարաճ գնացին։ Երրորդ կարևոր աստագներ են մին, մենք ընդհանրապես սահմանային մեր տարածքները ընդհանրապես բաշարված ենք, Թուրքը ճանապարհն է փակել, Ադրբեջանը մի կողմից, երբեմն Վրաստանը ճանապարհները բացեն, Լարսը բացել, Լարսը կոչի, այս բիզնեսը օտային ճանապարհով շատ հարմար է, ասինքն թանկ չի նստի մեր։ Ձեր մյուս աշխատանքների մասին խոսեք, դուք նաև ստեղծագործում եք, գրում եք բանաստեղծություններ, որի հիման վրա ստեղծում են գեղեցիկ կատարումներ։ Այո, երբ որ ես Երևան եկա, սկիզբը, գիտեք, գործը հիմնելու ուդատրություն չունեի, արդեն ես գործը հիմնադրել եմ 3 տարի առաջ, ասեմ, ուղարվես 8-9 տարի առանց աշխատանքի էի, իմ ժամանակը ուզեցի լցնել այն հոբիներով, որ ես մանկության, բանանեկության ունեի։ Օրինակ համար ես հայերեն լեզվի մեջ, դպրոցի մեջ շատ լավ էի, այնտեղ 10-11 տարեկանից բանաստեղծություններ էի կրում, և բանաստեղծություններից մեկը արդասանել եմ Վասկեն Այբ Գաթողիկոսի Էջմիածնի մեջ իր սենյակում, և դա ինձ ոսկի մեդալ է նվիրել Վասկեն Այբ Գաթողիկոսը, որ ես փոքր երեխան, ինչ հայրենասեր երեխա է և այլն, ասին այդ հոբին ունեի և երաշտ էի, գիտար գնվակեի, ասացի ամենալավ հարմար ժամանակն է Երևանում երեգոյան քայլել, ցերեկը սպավել նվակելով և այլն, համերգներ տվեցինք Արամ Խաչատրյան սրահում, Կոստանտին Օրբելյանի երաժիշտների հետ, Լեյլա Սարիբեգյանի հետ եմ նվակել, Երևանի հետ եմ Շեփորահար ջազ նվակել, ասինքն մեկ խոսքով ժամանակս ուզեցի, այո, ես պրոֆեսիոնալ նվակողը չէի, բայց այնչափ լավ բարաբեցի երկար, որ կարողացա նվակել,
Միենի ժամանակ առաջին բանասերությունների շարքս դբեցի էստեղ, քերքի անուն ներքը Բորդկում, բայց բոլոր արևմտահայերեն էին, որ դարիներուն տածքին Հալեբում եմ գրել։ Երևան գալուց հետո սկսեցի արևելահայերենով գրել։ Հիմա մի բավական լայնածավալ բանասերությունների շարք ունեմ, առաջին քիրքը Բորդկում էր, երկրորդ քիրքը Անտոր, այսինքն իմ Անտորը կդա իմ հայրեն հողում։ Այդպես լավ եմ ասկում, իմ բանասերություններից երեք երգ Ռոբերտ Ամիրխանյանը հորինեց, երեք հրաշալի երգեր։ Այդպես լավ շրջանագի մեջ եմ ապրում Երևանում։ Այսօր աշխարհի որևէ մի կետում հանգիստ չկա, ոչ մի կետում, այլևս խաղաղ չի, և մոլորակի բնակիչը մարդը հոգնել է կոնֆլիկտներից, իսկ Հայաստանում միակողմանի զիջումների ֆոնին անընդհատ խոսում են խաղաղության օրակարգի մասին։ Ինչ եք կարծում, յոր հնարավոր է Հայաստանում խաղաղություն լինի, և այդ խաղաղությունը ինչ տիպի պետք է լինի։ Անշուշտ մարդ արարածը պետք է խաղաղության ցկնի, արժանապատիվ խաղաղության, մանավանդ որ մենք հաղթանակած էինք 20-30 տարի առաջ։ Հիմա չմոռանանք, որ բոլոր կոնֆլիկտները, որ խորը բրբդես, միևնույն արմատները ունեն։ Այսօր արևելք և արևմուտք պայքարի մեջ են։ Ինչպես հսկա մարդիկ, գենտանիներ, վայրենիներ, ամեն տեսակի 40 պակ ինչ-որ մի ջամփով գնում են, բոլոր փոքր երկիրները ոտ դիտակ պիտի գնան։ Եթե չկարողանան միասնական լինել, եթե չկարողանան համերաշխ լինել, եթե չկարողանան ճիշտ տրամապանել, որ կողմը հարիլ, իմ կարծիքով անգախ երկրներ չկան, անպայման երկու դարբեր ճամբարներից մեկը պիտի անտամակցին։ Այլևս այդ ընդրությունը գինա ժողովրդին, երկրի ղեկավարության, դրամապանության, անցյալից թասեր քաղելու հիման վրա, այդ բոլորը լավ գլավ որ ժողովուրդը որոշի, իմ կարծիքով, կամ որ կողմը պետք է հագել, բայց իմ կարծիքով առանց որևէ ճամբարի հետևելու մենք այլևս, մենք չէ, շատ մեր երկիրներ, նույնիսկ Ադրբեջանը, նույնիսկ Թուրքիան, անպայման այդպես են վարդատրում, մեծ ձեր այդպես են վարդատրում։ Այս աշխարհը, այո, բայց աշխարհը դակավին մարդկային արժեքներու իդեալական մագարտակին չի ասել, մեծ ցուգը փոքր ցուգին պիտի ուտե։ Ինչ անենք հայ մարդը, որպեսզի կարողանա ձուլումից խուսափել, ինքնության որակները պահպանել։ Իմ կարծիքով այդ ամենաառաջ գուկա դպրոցական դաստիարակությունից։ Ես անցյալ օրը ավտոյով վերադառնում եմ տուն, լսում եմ ավտոյիս մեջ մի ինչ-որ մի երգ, երաժշտությունը գնում է, ակորդները, հետևից չուտակ բեքգրաունդները, հայերեն չէ սա, բարերը հայերեն, և ինչ-որ մի ուրիշ երգ է հիշեցնում, և գապչունին բարերը եղանակի հետ։ Պատկերացրեք մի երգ, որ ուղագի շշմել եմ, և ուզում եմ իմանամ այդ երգը, եթե մեկը գիտե, ինձ մի օր ուղարկի Facebook-ի վրա էլ գրեցի, բարերը ասում է, մի յար ունեմ հմայիչ, ինչպես խելոք համագարկիչ, ծվաձևող բամիդոր, բամիդորով ծվաձևող, այսպես, այ մամաջան ասում եմ, մենք այսկան ոչ թե կետնին հաց, կետնին դակ ենք մտել, մի երգիր, որ ունի Առնո Բաբաջանյան, Ռովեր Ամիրխանյան, Արամ Խաչատրյան, ծվաձևող բամիդոր, բամիդարոցում, այս ով, այս կներեք, այս որ անասունն է հորինել այս երգը, copy-paste են անում։ Բացի դրանից նաև Հայաստանը հայկական մուղամի սպառման առումով երևի թոփերի մեջ է։ Մուղամը այդ ջենոսայդը արդեն հին նովոդա է, ավելի վանն է քանիս, սա քանդում է ուղղակի։ Մեր ինքնությունը, մեր ժառանգությունը, մեր դոհմիկ սովորությունները, երաժշտությունը։ Արժենքների ու ավանդույթների մասին խոսենք։ Այն ժամանակները մեր արժեքային համակարգում փոփոխություն է եղել, և հայի կերպը փոխվել է։ Ինչ եք տեսնում այս ժամանակներում, որովհետև դուք տեսել եք խորթային Հայաստան, և տեսնում եք նորանկախ Հայաստանի արդեն պարտված դեմքը։ Մի դեպք եմ հիշում, երբ որ Շարլ Ազնավուրը Հալեբ էր, մենք նստել էինք
այդ ժամանակի բադանիներով ինձ հարցրեց, ինչ ես անում դու։ Ասաց, ես համալսարանում երկրագործություն եմ սովորում, միևնույն ժամանակ մեր նվագախումբի մեջ հայերեն եմ երգում։ Նա ասպես նայեց ինձ, ասաց, պետք է շատ օդար երկեր լսես, ֆրանսերեն, անգլերեն այդ երկերը, բայց ոչ թե քո ինքնությունդ գործնես, այլ ավելի քո հորիզոնդ ավելի զարգանա, ավելի մեծանա, պետք է ամեն ինչ լսես, որ քոն զարգացնես, բայց ոչ թե քո սովորություններից, քո արմատներից հեռանաս։ Այսինքն, լավ է ուրիշին լսել, բայց մերինը մի զարգացնենք, մերինը մերն է, սա մեր ինքնուրույն արվեստն է, մեր պատմությունն է, մեր կյանքն է, ոնց մոռանանք, թափենք և թափթփուկների հետևից վազենք։ Աշխարհում, հա, մեր ամենամեծ կապիտալը դա հայկական սփյուռքն է, մեր ներուժն է։ Գներեք, ես համաձայն չեմ ձեր այս կարծիքին, մեր ամենամեծ ուժը մեր հողն է, մեր ժողովուրդն է, որ ապրում է հողի վրա, որի մի անբաժանելի մասը սփյուռքն է։ Այնքան ադեմ, որ մենք սփյուռքի և Հայաստանի նայինք տարբեր տեսանկյուններից, արդեն այնտեղ կսկսի մեր սխալը։ Ես չեմ հավատում, որ ոչ մի հայ գուզենար մի սանտիմետր հող գործնել իր հայրենիքից։ Թագարակը, դեռ իմ բաբիկս, մամիկս մի քանի տարի առաջ ողջ էին, և շատերի ծնողները, բաբերը, դադերը, որ չարտ են տեսել, վերջին 20 տարվա մեջ մահացան։ Օրինակ, ես իմ մամիկս 77 տվին մահացավ, նա ինքը, որ այնտեղից դուրս ելավ, 30 տարեկան էր, հասունգին։ Իսկ երբ որ մահացավ, ես 27 տարեկան էի, ամեն ինչ պատմել է ինձ, միշտ իրենց հողը, դունը, դեղը չեն մոռացել, բայց մենք միշտ ասում ենք հայ ու ճակատագիր, այդ ճակատագիր չի, այդ մենք ենք մեր ճակատագիրը, մեր ձեռքով անում, հիմա ինչ պետք է անենք, դա շատ երկար թեմա է, բայց ամենակարևորը մեր հայրենիքի հողն է, մնացածը այլևս, սփյուռքը հայ, հայաստանցի հայ, ոչ հայ, հայերի բարեկամ ազգություններ մեզ գոգնեն, որ մենք մեր հայրենիքը կարելի հազին չափ նախ ապահով, երկրորդ զարգացած և բարգավաճ կյանքը, ինչպես բարձ է, դա գիտություն է, աշխատանք է և այլն և այլն։ Այո, շատ բաներ կա, որ ես մեր ժողովրդի մտածելակերպին հետ համաձայն չեմ, բայց էլի ժամանակ կուզե, ամեն ինչ ժամանակ կուզե փոխվել։ Այսօր մերձավոր արևելքը կրակների մեջ է և վիճակը այնտեղ, հա, մեղմ ասած, շատ կրիտիկական է։ Մենք ունենք հատկապես Լիբանանում հզոր համայնք և ունենք Սիրիայում էլ, հա, որոշակի տեղերում դեռևս հայերը ապրում են։ Ինչ խորհուրդ կտաք, հա, այդ վտանգների մեջ ապրող հայերին, ովքեր երկմտում են աշխարհի այս պատերազմական ժամանակահատվածում, հայրենիքում հաստատվեն թե ոչ, որտեղ շատերը ասում են մեկ է, բոլոր տեղերում պատերազմ է։ Ոչ, ես մեր արևելքի, միջին արևելքի հայրուն խրատ կուհորդորեմ, որ անպայման Հայաստան կան, մեկ է անդեց դուրս վիտելն են։ Հիմա կարող է մեզ լսոներ համացան չգտնվեն ինձ հետ, ես միան իրենց կասեմ, որ մի հատ թրեք բադի վրա, կրադախտակի վրա կրեք, 1930 ինչքան հայ կար Սիրիայում, 1940-ին, 1950-ին, 60-ին և մինչև այսօր, նույնը Լիբանանի, նույնը Իրաքի։ Մի դե տեսնեք, որ ամեն դեղ Հալեբ քաղաքում 1931 տվին գար 300 հազար հայ, և որ Հալեբ քաղաքը 500 հազար մարդ էին, այդ մնացած 200 հազարը արաբ մուսլմաններն էին և արաբ քրիստոնյաներն էին։ Այժմ, այսօր Հալեբը իր շրջաններով 6-7 միլիոն նոց քաղաք է, 15 հազար հայ գամյան։ Այսինքն, էլ ինչ փաստ բերեմ, որ հիձվում է սփյուռքը արևելքում։ Արևելքը իր պայմանները ունի, իսրայելյան, ռուսական, սիրիական, նույն հարցը, որ այստեղ է, Սիրիայում է, այնտեղ էլ ամերիկան և Ռուսաստանը մրցույթի մեջ են, ով գաղթի, էլ էդ իմ գործը չի, ես բան չեմ, փախտակուշակ չեմ, բայց նույնն է, ամեն դեղ նույնն է, Ուկրաինայում հիմա նույնն է,
Այսին պետք է միշտ հարցերը շատ վերևից նայենք։ Ահա, չասենք մեր նախկին նախագահները գոհացան, չասենք Բաժինյանը հանձնեց, չասենք սրանք բոլոր մեծ հողմաղացի մանրուկներ են։ Այսին մենք այսօր Սուրյան հզոր երկիր էր էկոնոմիկայով, ամեն ինչով, աշխարհի ամենափավարարված երկիններ, գազ, պետրոլ, ծորեն, բամբակ, միրգեր, ոչխարին ման կաչում տանում են իրան, ոչխարին ման։ Ես ուզում եմ իմ հայրենիքը հզոր և ապահով լինի, մարդիկ ապրեն հանգիստ, աշխատեն։ Մեր ժողովրդի բացասական կողմեր գիտեմ, բայց ժամանակի ընթացքում կհարթվին։ Ուզում եմ ժողովրդավար հայրենիք ունենալ։ Հիմա կարող է մարդիկ ասեն, հա, ժողովրդավարություն եղավ, սխալ կառավարություն եղավ։ Ոչինչ, մարդ կարող է սխալվել։ Մի մոռնակ, որ մենք որպես հայ ժողովուրդ 1000 տարի է պետություն չենք ունեցած, 30 տարվա անգախ, ավելի ճիշտ է գիս անգախ պետություն ենք, շատ փորձի պետք ունենք մենք, մեր պետական գարուցները, հաստատությունները, հել ես 5 տարվա, 10 տարվա, 30 տարվա մեջ չի, հիմա ես 2007-ին եկա, 2013-ին եկա, չճանաչեցի Երևանը, 2015-2018-ը հիմա արդեն տուրիստիկ երկիր է, սա կապ չունի ղեկավարներով հետ, ժողովուրդը ստեղծագործ ժողովուրդ է, այս կան շինություն, այս կան նորություն, այս կան հարաճացում, չկարծեք, որ մեր ղեկավարները են, ժողովուրդը ինքը ստեղծագործ ժողովուրդ է, ժողովրդին պետք է ապահովության զգացումը։ Մենք ժողովրդավարության կողքին պետք է լինենք աշխատասեր, մեր ամենամեծ թերությունը մեր ժողովրդի 2 միլիոն խորհրդատու ունենք վարչապետի, 2 միլիոն պատմաքետ ունենք, 2 միլիոն ռազմական մասնակետ ունենք, վերջերս փաստեց, որ մի 1 միլիոն էլ քարտեզագետ ունենք, այ մարդ, ամեն մարդիկ կորզին թողնային, տեսեք ինչ Հայաստան կլինի, լուր չեմ ավանում, դու հավատում ես այսինչ քաղաքական ուժին, գնա նրան դուրս այնդ, միս հավատում ես, բայց բոլորը քաղաքագիտ ձևով, մեր բանը, ինչ որ մեր հասարակական այս համացանցերում տեսնում եմ, խոսելա ոճը, վարվելակերպը չի սազում մեզ, շատ վիրը, ոչ մի կողմի մասին բան, ընդհանրապես մեր հայու խասիատը սա, այս պետք է փոխվի, ես ստիպված չեմ քեզ սիրելու, բայց ստիպված եմ քեզ հարգելու, բոլորի մասին է խոսքս, առավել պետք է հավատանք, որ մեր հաջողությունը ժողովրդավարություն, միապանություն, աշխատանք, մասնակիտանալ և ժամանակ ամենամեծ տրամակալուխն է, անգարելի է, որ մենք ունենանք արտգործնախարարներ Հենրի Քիսինջերի նման, այդ դա 100 տարիվս է, կամ ղեկավարներ, կամ, ինչ ասեմ, ամբողջ հոգով կցանկանամ, որ մեր ժողովուրդը իմ երազած գիդին հասնի և գիտեմ, որ մեր ժողովուրդը խելացի է, մի շատ կարևոր բան, ասացի քիչ առաջ, մենք ստիպված չենք սիրելու իրար, բայց պետք է արգենք, Երևանի սիրենք իրար, այդ հարգելուն էլ պետք չմնար, այս է իմ ցանկությունս։ Շնորհակալություն, պարոն Էկմեկ ջան, դա քրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, ինձ արդեն ծայրում։